Վերջին շրջանում մեղադրանքները հկծեին նրան տարբեր գնահատականները տալը սովորություն է դարձել կամ ինչով է այս ամենը պայմանավորվում։ Իրենք իրենց կարծիքն են հայտնում և յուրաքանչյուր մարդու դաստիարակության մակարդակից է կախված կոնկրետ այդ հայտնված կարծիքի երանգը, հա։ Օրինակ ես անգրագիտություն երբեք ինձ ցույց չեմ տալ մյուս իրավաբանի դրսևորած գործունեությունը որակել որպես անգրագիտություն կամ տգիտություն, ինչպես հաճախ պաշտպանական կողմը պարոն Քոչարյանի այդպիսի արտահայտություններ անում, իրենք արտահայտում են իրենց կարծիքը, ես ընդամենը բնորոշել եմ, որ վերաքննիչ դատարանի կայացրած որոշումը ապօրինի է, և պատկերացրեք ՀԿՑ-ն բողոքարկման լիազորություն չունի։ ՀԿՑ-ն բայց եւ պատկերացրեք, որ այդ բնորոշումը շատ մեղմ է։ Պարոն Խաչատրյան, ՀԿՑ-ն ինքը զբաղվում է բարձրաճանաչ պաշտոնական անձանց բարձրագույն ապահովման, բայց ինքը եթե դուք ասում եք ապօրինի, ուրեմն անօրինական գործողություն արեք։ Դուք որևէ գործողություն իրականացնում եք, դուք ճիշտ չեք պատկերացնում ՀԿՑ-ի գործառույթը։ Ինչ է նշանակում զբաղվում է բարձրաստիճան պաշտպանատար անձանց վարկագծով։ Այսինքն նախաքրությունը իրականացնում է ՀԿՑ-ն քրեական հետապնդման, այո, իրականացնում է նախաքննություն քրեական դատավարության օրենսդրությամբ սահմանված պաշտպանատար անձանց կողմից կատարված հանցագործությունների, ենթադրյալ հանցագործությունների գործերով։ Դա չի նշանակում, որ հատուկ քննչական ծառայությունը իրականացնում է նաև էթիկայի հանձնաժողովի գործառույթը։ Եթե օրինականություն ասենք, դուրս է եկել, գուցե նկատի ունեք այն, որ ոչ թե անդրադարձել եք կալանքի հիմքերին, այլ մեղադրանքի։ Այո, ես դա նկատում եմ։ Պարոն Խաչատրյան, նախկին նախագահ Սերժ Սարգսյանի առնչությունները մարդու մեջ կարող եք ասել, ՀԿՑ-ն մտադիր է ինչ-որ քայլեր ձեռնարկել, հրավիրել, հարցակրել Սերժ Սարգսյանին։ Բազմիցս նշել եմ, որ հարցակումներ են բոլորը, ովքեր առնչություն ունեցել այս գործին։ Ես կոնկրետ բոլորը առանց բացառություն։ Նաև Աղա Մարտակյան, Արմեն Գևորքյան անուններ են ցանալվում։ Այո, հարցակումվելու են նաև Սերժ Սարգսյան։ Դա արդեն քրեական գործի անհրաժեշտությունից, քննության առյուսից ելնելով որոշում եք քննիչը, ելնելով կոնկրետ քննչական գործողությունը կատարելու նպատակը հարմարությունից, այսինքն ժամանակը հավարճացնում, հա։ Նկայցի հարց եք տալի, պատասխանի չունեմ։ Այսպես է, քննիչն է որոշում, թե ում, երբ եւ ինչ հարցերի շուրջ հարցակում։ Դա ինչ կար, դա քննության տակտիկա է, եւ պետք է քննիչին թողել, որ ինքը պլանավորի իր գործողությունները, որպեսի հարցակնությունը լինի, հարցակնությունը լինի արդյունավետ։ Հարցակնությունը ինքնին դա ինքնանպատակ չէ։ Նպատակը այդ հարցակնության որոշակի տվյալներ ձեռք բերելն է, այսինքն այդ հարցակնության արդյունավետությունը ապահովելը։ Այն նախկին Խաչատրյանի ազատության մեջ մնալու անգամանքը կարող է խանգարել ես հուսով եմ, որ գլխավոր դատախազությունը կբերի Վճռաբեկ Գողոք և Ռոբերտ Քոչարյանը կհայտնվի անազատության մեջ, որպեսի չկարողանա խոչընդոտել գործիքը։ Ռոբերտ Քոչարյանը կարող է լքել երկիրը։ Չեմ կարծում, օրինակ փորձել եք։ Իրավական որին տեսանկյունից ինքը իրավունքի դեր ունի լքել երկիրը։ Այս պահին Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ խափանման միջոց ընտրված չէ, բայց եթե Ռոբերտ Քոչարյանը փորձանի լքել երկիրը, դա կգնահատվի որպես ոչ նախաքննությունը խոչընդոտելու փորձ, դրական վարույթ իրականացնող մարմնից թաքնվելու փորձ եւ կիրառվի խափանում։ Պարոն Խաչատրյան, կարող եք ասել մի տարբերություն, խնդրում եմ ասեք, ի՞նչ տարբերություն։ Ռոբերտ Քոչարյանը ենթադրենք կալանավորված է, ազատության մեջ չէ եւ ազատության մեջ է, երկու դեպքում էլ ի՞նչ տարբերություն, եթե օրինակ
նշեմ, Ռոբերտ Քոչյանի մտերիմները, այդ թվում Վլադիմիր Պուտինը, որը նրա մտերիմն է, զանգի օրինակ ձեզ կամ դատարանին նախաքննական մարմնի եւ փորձի ճնշում գործադրել կամ ասել այսպես արեք, այնպես։ Ինչ տարբերություն է Քոչյանը ներսում է թե դրսում, ուզում եմ հասկանալ դա։ Շատ մեծ է տարբերությունը Քոչյանը ներսում։ Նրա անունից են զանգում։ Ես ասում եմ, իսկ դուք այդպեսի տվյալներ ունեք, որ ասում եմ, տեսականորեն չի բացառում։ Որևէ մեկը զանգի նրա, ունիս կամ փորձի կաշառել դատավորը։ Երեք ես տեսականորեն ինչ որ բան բացառվում է, թե չի բացառվում, տեղին չէ, հա, հիմա դուք այդ Մահաչատրյան։ Մահաչատրյան դատավորը Քոչարյանի մոտ աշխատել է ժամանակին Ազարյանը։ Հիմա չէ՞ ուսումնասիրելու, քննելու, թե ինչից ելնելով նման որոշում կայացրեց, որովհետև հնարավոր է նաև կոռուպցիոն այլ հարցերով պայմանավորված։ Եթե կարծում եք, ապա ճնշում եղած եւ բացարձակ հարց ինչու դուրս եկավ։ Նայեք ինչպես է Ալեքսանդր Ազարյանը դատական նիստի ժամանակ հայտարարել է, որ ինքը աշխատել է երկրորդ նախագահի աշխատակազմում, ինչ գիտեմ, ինչ պաշտոնում է աշխատել, բայց աշխատել է, խնդրում եմ իր դիցը, և նաև հայտարարել է, որ թեև աշխատել է, սակայն կաշկանդվածություն չունի այս գործի քննության հետ կապված, բայց պարոն Ազարյանը ինքնին այս փաստը, որ նա աշխատել է, ես էլ օրինակ չէի գնահատի որպես նրա անկողմնակալության մասին, եթե լիներ միայն այս փաստը, նրա անկողմնակալության մասին նկարահանված, բայց եկեք տեսեք, որ պարոն Ազարյանը պետք է ինքնաբացառիկ հայտնել այս գործով, ինքնուրույն համոզմամբ, ինչու, որովհետև նա մարտի 1-ի գործերով կայացրել է 9 մեղադրական դատավճիռներ։ 9 մեղադրական դատավճիռներ, այո, եւ այնպիսի ձևակերպումներով, որոնցով մարդիկ դատապարտվել են, այ հիմա ձևակերպում ես ձեզ նշեմ, ներկերեմ կոնկրետ անձի վերաբերյալ, որ 2008 թվականի մարտի 1-ին տեղեկանալով Երևանի Գրիգոր Լուսավորչի փողոցում կատարվող զանգվածային անկարգությունների մասին նույն օրը ժամը 10-ի սահմաններում մեկնել է Երևանի քաղաքապետանի մերձակայք Միասնիկյանի արձանի մոտ միացել այնտեղ հավաքված ամբոխին եւ ներգրավել բռնություններով, ջարդերով, հրկիզումներով, պետական հանրային եւ մասնավոր գույքի ոչնչացմամբ, վնասմամբ եւ բացահայտ հաշտակություններով իշխանության ներկայացուցիչներին զինված դիմադրություն ցույց տալով ռազենի եւ պայթուցիկ նյութերի գործադրման ուղեկցված զանգվածային անկարգություններով։ Հիմա նայեք ինչ է ստացվում, այսինքն պարոն Ազարյանը 10 տարի առաջ դատավճիռներ է, մոտ 1 տասնյակ դատավճիռներ է արձակել, որոնցում նա խաղ ցուցարաններին բնութագրել է որպես ամբող, որպես մասսայական անկարգությունների մասնակիցներ, որոնք հրկիզումներ են արել, ջարդեր են արել, այսինքն նա այդ ինֆորմացիայի կրողն է, նա այդ համոզմունքի կրողն է, եւ այդ համոզմունքի կրողը լինելու պայմաններում նա պարտավոր էր ինքնաբացառիկ հայտնել, գոնե եթե չէր հայտնում ինքնաբացառիկ, նա պարտավոր էր բարձրաձայնել այս փաստերը, որ նա կայացրել է այսպիսի դատավճիռներ, որից հետո ես համոզված եմ, որ դատախազության ներկայացուցիչները նրան բացարձակ կհայտնեին, ինքնա, այսինքն ինքնաբացարձակի միջնորդություն կանեին, եւ նաեւ նիստին մասնակցող հատուկ քննչական ծառայության քննիչները, որոնք չունեն ինքնաբացարձակի միջնորդություն անելու լիազորությունս գործող քրեական դատավարության օրենսգրքի գոնե որոշակի հայտարարությամբ հանդես կգային։ Սակայն ինչ ունենք, ունենք մի իրավիճակ, երբ պարոն Ազարյանը վերաքննիչ դատարանի նախագահի արձակուրդում գտնվելու պայմաններում իրականացնելով վերաքննիչ դատարանի նախագահի ժամանակավորապես պարտականություններ, իրականացնելով սույն քրեական գործը, լինելով այդ արժեքների կրողը, այդ ինֆորմացիա եւ այդ համոզմունքների կրողը, նա մակագրել է ինքն իրեն, կողմերին տեղյակ չի պահել, որ ինքը բազմաթիվ այս գործերով, նման ձևակերպումներով մարդկանց է դատապարտել, եւ չհայտնելով այս մասին, որ ինքը արդեն իսկ ունի կանխակալ վերաբերմունք այս գործի վերաբերյալ, այդ դեպքերի վերաբերյալ, որոշում է կացել։ Դատախազությունը դեղյակ չի է, այլ պարոն Քոչյանի։ Դատախազությունը դեղյակ չի, այլ պարոն Քոչյանի մասով որոշում կայացնել Ազարյանը։ Ոչ, այդ ինչ։ Չէ, դիմացել եմ։ Դուք կարծում եք, մենք ղեկավարվել ենք օրինականության կանխավարկածով։
մենք ղեկավարվել ենք այն կանխարգացումով, որ դատավորը պարտավոր է նման հանգամանքների մասին անպայման տեղյակ բան։ Դե գիտեք ինչ, կարող են նաև տեղյակ չլինել, որովհետև ես ձեզ ասեմ, հա։ Բան Խաչատրյան, նա ՀԿՑ-ն մասին չի խոսել, ՀԿՑ-ն խոսել է նախ, երբ եք դուք տեսել, որ ՀԿՑ-ն մասին խոսում։ Ես չեմ խոսում, կարծում եք այդ դատավորը, ես կարծում եմ այս դատավորը ազատ արձակի Ռոբերտ Քոչարյանը, ես կարծում եմ, որ այս դատավորը կանխական կարծիք է ունեցել եւ նա բացարձակ ենթակա դատավոր էր, այսինքն գործը քննվել է տվյալ հարցը քննվել է դատարանի ոչ օրինական կազմով, որը դատարանի որոշումը բեկանելու հիմք է։ Եթե վճռաբեկը չբեկանի այս որոշումը վերակնի, ինչ արինա ՀԿՏ-ն ի՞նչ գնահատական ներդրականը պիտի կարծվի։ Երբ որ կլինի դատական կազմ, որովհետև դուք հիմա գնահատականները քիչ են, ներ Սարգիս ջան, պարոն Խաչատրյան, ասում եք ապօրինի եղել դատարանի որոշումը, այլ գնահատականներ կան։ Ես կարող եմ ասել նաև Եթե վճռաբեկը բեկանի, ես իմ կարծիքն եմ ասում, դուք երևի չեք պատկերացնում զրպարտությունը ինչ է։ Ես ձեզ ասում եմ, դուք երևի չեք պատկերացնում զրպարտությունը ինչ է։ Ու խնդրում եմ այլևս դատարանին ասել, ես ձեզ խնդրում եմ պետական մարմնի ներկայացուցիչ ինչ պետք է ասի։ Ուրեմն պետական մարմնի նախ, այո, ես հիմա էլ եմ ասում ապօրինի եւ բացատրում եմ ինչու։ Առաջին հանգամանքը, առաջին ասպեկտը, որ ես բացատրում եմ, թե ինչու է ապօրինի հետեւյալներ, որ կայացվել է ոչ լեգիտիմ դատանի կազմի կողմից, բացարձակ ենթակա դատավորի կողմից է կայացվել։ Առաջինը, երկրորդը, դատարանը դուրս է եկել իր լիազորությունների սահմաններից, այսինքն նա պետք է քններ առաջին այցանի դատարանի որոշման օրինականության ստուգում պետք է իրականացնել, այսինքն պետք է հստակ երկու հարցի պատասխանել. արկա է արդյոք հիմնավոր կասկած, այսինքն կալանավորման պայմանը, եւ արկա է արդյոք կալանավորման հիմքը, այսինքն մեղադրանքին չանդրադառնալ։ Այո, նա կարող է մեղադրանքին անդրադառնալ միայն այն դեպքում, երբ լինել ակնհայտ անհամապատասխանություն, միրոպե վերջացնեմ, էլի։ Ակնհայտ անհամապատասխանություն, եթե լիներ առաջադրված մեղադրանքի բովանդակության եւ նրան առաջադրված այդ քրեական օրենսգրքի հոդվածով նախատեսված հանցակազմերի միջև, տվյալ դեպքում ինչ է իրենից ներկայացնում հիմնավոր կասկածը։ Ուրեմն հիմնավոր կասկածը դա այն ապացուցողական շեմն է, այն ապացուցողական ստանդարտն է, որի պայմաններում կողմնակի դիտորդի մոտ առաջանում է համոզումը, որ անձը, որին մեղսագրվում է տվյալ արարքը, այդ անձը առնչություն ունի այդ արարքի հետ։ Խնդրեմ ուշադիր նայեք, ուշադիր եղեք այս բանին։ Չի խոսվում, որ անձը մեղավոր է, չի խոսվում, որ անձի մեղավորության մասին կա ապացույցների բավարար համակցություն։ Ընդհանրապես խոսվում է, որ անձը առնչություն ունի իրեն վերագրվող, իրեն մեղսագրվող արարքի։ Տվյալ դեպքում դատարանը գնահատել է փաստորեն, ես մինչև իդեպ ասեմ, որ մինչև այս պահը դատարանը որոշումը մեզ չէր ուղարկել, արդեն 6 օր է, ես չգիտեմ ինչու է այսքան երկար ձգվում այդ որոշումը գրելը կամ խմբագրելը, դա էլ տարօրինակ է։ Ոչ, բայց ենթադրվում է, որ հրապարակելուց հետո պետք է որոշումը տրամադրվի, որովհետև այդ որոշումը հիման վրա անձը պետք է ազատվեր արգելանքից։ Մենք հիմա ունենք արշադատական համաճարակ։ Օնկաչյան, դու կարծում ես Ռոբերտ Քոչարյանը ազդեցություն ունեցել է դատարանի վրա։ Նախկին իշխանությունից։ Օնկաչյան, դու կարծում ես Ռոբերտ Քոչարյան, դու կարծում ես Ռոբերտ Քոչարյանը ազդեցություն ունեցել է դատարանի վրա։ Ես անցած անգամ դուք ասացի, ես կարծելով եզրահանգումներ չեմ առնում, երբ որ ունենամ ապացույցներ այդ մասին խոսում։ Պարոն Քոչարյան, այսինքն նախաքննությունը չի արվել, պարոն Քոչարյան, եզրահանգումը դուք ժանգմանակա դուք ի՞նչ եք ուզում ես իմ ասա։ Դուք բազմաթիվ փաստեր։ Ես ձեզ արդեն ասեցի, հա։ Ես ձեզ ասեցի, մնացածը թողնում եք այն արդարդատական համակարգիմա։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում հիմա դատողություններ անել, արդար դատական համակարգ ունեն, թե չունեն,
Խնդրում եմ ինձ մի ստիպեք, որպեսզի ես այսպիսի հայտարություններ անեմ։ Եթե մի դատարան ապօրինի որոշում եք այստեղ ես հետապետին, այդ դատարան անկախ է թե անկախ է թե այդ որոշման բողոքարկման ընթացակարգեր կան եւ այդ որոշումը հուսով եմ վարչապետյան այսպեսի մի հարց տեղեկություն կա որ Միքայել Արությունյանը եւ Խաչատուրովը Ռուսաստանի քաղաքացիներին ինչ կարող եք ասել ձեզ մոտ նման տվյալ կա նաեւ խոսում է որ Ռուսաստանը այդ պատճառով հրաժարվում է լրացում եմ անում դա ասեք ոսեն դա ասեք ոսեն այսինքն ես ասեք ոսեններ են դրա մենք լրացուցիչ հարցումներ արել են, բայց այս պայմանությամբ մեր ունեցած ինֆորմացիա դրանք ասել են։ Միայն Հայաստանի քաղաքացի։ Այո։ Անխաչատրյան, դուք անցած նիստի օրը հայտարարեցիք, որ հաստատներ կան, որ Նիկ Աբրամյանի եւ որ նրանց գործ պատկանող գործանի տարածքից հայտնաբերված ընկերից են գրակել մարտի 1-ին։ Համեմատեցիք այդ գործընթացը դեր ունեցավ համապատասխանում։ Դա պրոցեսում է։ Հաստատվում է ձեր հասկացումը։ Եկեք առաջ չենք գնանք, հա, թող պրոցեսը ավարտվի, փորձագնություն է կատարվում։ Նաև Աղվան Հովսեփյանի մասը փորձեցի, քնչական աշխատանք է կատարվում, թողեք աշխատեն, լավ։ Նաև Աղվան Հովսեփյանի անունն է հաջող շրջանի առում, այս առումով ինչ կասեք, նա ներգրավելու է գործում։ Հարցակնվելու է, այսինքն։ Գիտեք ինչ, հիմա ես եթե Աղվան Հովսեփյանի մասով մի բան ասեմ, դուք մի ուրիշ անձի անուն կտաք, հետո մի ուրիշ անձի, ես ձեզ ասել եմ մի քանի անգամ, բոլոր այն անձին, ովքեր անհրաժեշտություն կառաջանա, որ պետք է հարցաքննվեն, կհարցաքննվեն, քննիչը եթե այդ անհրաժեշտությունը կտեսնի, կկանչի, կհարցաքննի, դա որոշում է քննիչը։ Պարոն Խաչատրյան, ես ճիշտ հասկացա, Ռոբերտ Քչանյանը երկիր լքել չմեկել է թողնվածը նրա բարի կամքին, թե օրենքի ուժով ինքը իրավունք չունի լքել։ Այս պահին խափանման միջոց նրա նկատմամբ ընտրված չէ, բայց նորից եմ կրկնում, կարծում եմ Ռոբերտ Քչանյանը շահերից չէ, որ դուրս գա, փորձի դուրս գա Հայաստանի Հանրապետության սահմաններից։ Այսինքն եթե փորձ անվի, մի նրան միանգամից ձերբակալվում են։ Չէ, անձնը խելի ինչ թվով։ Չէ, ըստ դատարանի որոշման։ Ըստ դատարանի որոշման անձնը խելի, դա չի նշանակում, որ նա իրականում անձնը։ Ես կարամ ձեզնից շոգեն կներես, էլ ես իրավական վելույթություն եմ ձեզնից ակնկալում։ Սանդրությունը արձանագրում է, որ անձնը մխելություն մասով ասում է, որ անձը չպետք է նախագահը չպետք է հետապնդվի եւ պատասխանատվություն կրի, այսինքն եթե ես միրոպը ոչ էլ վերջ չես պատասխանատվության ենթարկվի իր լիազորությունների միրոպը իր կարգավիճակից բխող գործողությունների համար միրոպը վերջնացնեմ ես գիտեմ ինչ եք ասում ի՞նչ է կարգավիճակը կարգավիճակը պաշտպանատար անձի իրավունքների եւ պարտականությունների ամբողջությունը այսինքն եթե մենք խոսում ենք կարգավիճակի մասին մենք պետք է հասկանանք արդյոք այդ պաշտպանատար անձի իրավասությունների մեջ է մտնում հանցանք կատարելը։ Իսկ հանցանք կատարելը որևէ պաշտպանատար անձի կարգավիճակի մեջ չի կարող մտնել։ Հետևաբար հանցանք կատարելուց մարդ չի կարող ունենալ անձեռնմխելիություն։ Հանցանքը դա այն շեմն է, որի պայմաններում այդ անձեռնմխելիությունը փշրվում է։ Հիմա իմ հարցս հետևյալն է, եթե ի վերջո օրինական ուժի մեջ մտնի վերակնիչ դատարանի որոշումը, այսինքն ոչ մեղադրանքը Քոչյանի մասով փլուզվում է, թե ոչ, որտեղ ճանաչվում է իր անձեռնմխելիությունը։ Ես խնդիր կտեսնեմ այդ դեպքում, եթե բարձրագույն դատական ատյանը գա նույն համոզման, որ սա իրականում անձեռնմխելիության հարց է, որ Ռոբերտ Քոչյանը չի կարող քրեական հետապնդման ենթարկել, որովհետև նա ունի բացարձակ անձեռնմխելիություն, ինչը անհետեւություն է, մարդ չի կարող ունենալ բացարձակ անձեռնմխելիություն կապված իր պաշտոնի հետ, բայց նաև ձեզ ասեմ, որ իմ դիտարկմամբ դա վճռաբեկ դատարանի որոշմամբ այդ հարցը վերջնական չի լուծվի, եթե վճռաբեկ դատարանի որոշումը այդպեսին լինի, կարծում եմ նաև սահմանադրական դատարանի քննարկման առարկա կարող է լինել, այնպես որ սպասենք, տեսնենք ինչ է լինում, լավ։ Պարոն Խաչատրյան, կյանքի իրավունքը ավելի բարձր չի դասում, քան նախագահի անձեռնմխելիությունը։ Իհարկե։ Եվ վճռաբեկ դատարանը ինչ է կարծում, դա հաշվի առնում թե ոչ։ Գիտեք ինչ, կյանքի իրավունքը անխոս ավելի բարձր է դասում եւ կյանքի իրավունքից չի կարող լինել իմունիտետ։ Այդ խնդիրը հետևյալն է, որ Ռոբերտ Քոչարյանին առաջադրված չէ մեղադրանք սպանություններ նախապատրաստելու կամ սպանությունները կազմակերպելու։
Ռոբերտ Քոչարյանին առաջադրված է այլ առանձնապես ծանր հանցագործում կատարում մեղադրանք, բայց սա էական չէ։ Նա նրան մեղադրանքի առաջադրված, որևէ մեկը այս պայն չի խոսում հանձի կողմից հանցանք կատարելու մասին, ապա այդ հանգամանքը ապացուցված լինելու մասին, նրան առաջադրված են մեղադրանք, այդ մեղադրանքից չի կարող լինել իմունիտետ։ Ես չգիտեմ ճիշտ ասած վերաքննիչ դատարանը ինչ եզրահանգումի, ինչպես այդ եզրահանգման եկել, որովհետև որոշումը նորից եմ ասում, շուտ մեկ շաբաթը մեզ չեն տալիս, բայց հուսով եմ կստանանք այսօր մի 2008-ի մարտի 1-ի իրադարձություններից հետո ներեցեք ՀԱԿ-ը տրամադրեց փաստավակ խմբին մի փաստաթուղթ, որտեղ նշվում է, որ մարտի 1-ի իրադարձությունների ժամանակ հավաքագրվել են զինված ապոնի խմբեր։ Այդ փաստաթուղթը արդյոք ձեր ուշադրության կենտրոնում է։ Դուք ինչ քայլեր եք իրականացնում այդ ուղությամբ, այնտեղ կան բարձրաճան պաշտոնյան տարածիկ, շատ խորացված մեծ ցավալով քննություն ենք իրականացնում այդ վարկածները, այդ հանգամանքները։ Այսինքն Վաճագան Ղազարյանը, Գագիկ Ծառուկյանը, Հովիկ Աբրահամյանը, իրենք բոլորը արդյոք հրավիրվել են ձեր կողմից։ Բոլոր վարկածները ստուգվում են, նորից եմ ասում, խնդրում եմ մի ստիպեք ինձ, ես բացահայտեմ, թե ում ենք հրավիրել կամ ում ենք հրավիրել, հա։ Դա գործիչայրից չի բխում, խնդրում եմ Կարո Խաչատրյանին։ Եվ իհարկե իմանալ, եւ մի հարց, դա պաշտպանական կողմնիշն է, նաեւ որ Ռոբերտ Քոչարյանին առաջադրված մեղադրանքը կապ չունի 10% զբաղության հետ, այնպես կգտնանք։ Ես ասում եմ, Ռոբերտ Քոչարյանին առաջադրված չէ մեղադրանք սպանություններ կատարելու, կազմակերպելու, դրդելու կամ այլ սպանության հետ կապված մեղադրանք առաջադրված չէ։ Բայց ես քան իրենք իրեն նկայակոչեց։ Այսինքն նրանք ասում են, որ այդ կասամանը, ես ասում եմ, որ սահմանադրական կարգի տապալման արդյունքում մեղադրանք այդպեսին է, արդյունքում եղել են բախումներ, հա, եւ բանակն է ներգրաված եղել, եւ զորքերը, եւ ըստ որոշ տեղեկությունների նաեւ այլ խմբավորումներ, եւ սպանվել են մարդիկ։ Պարոն Խաչատրյան, Պարոն Խաչատրյան, պաշտպանական կողմը նաև ձեզ մեղադրում է, որ 0038 հրամանագրի հրամանից անում եք մանիպուլատիվ կետերը, հրապարակում եք, ինչու ամբողջ հրամանը չեք հրապարակում, այլ այդ էմոցիոնալ է։ Պատասխանել եմ այս մասին, եթե դեմ չեք հիմա, որտեղ նորից է հրամանը, 0038 հրամանը արձակվել է պաշտպանության նախարարի կողմից, եւ ըստ գործող կարգի հրամանի գախնազերծման իրավունքը պատկանում է այն մարմնին, որն այն կայացրել է, հա, իրա դեպքում պաշտպանության նախարարությանը, եւ պաշտպանության նախարարությունն է որոշել, թե ինչ չափով, ելնելով նաեւ երկրի անվտանգության խնդիրներից, կարող է գախնազերծել այդ հրամանը, ինչ չափով որ գախնազերծել են, այդ չափով է ներկայացրել։